Երեք հունիսի 19-ին դաժան սպանություն է տեղի ունեցել Շիրակի մարզում։ Շամշյանքոմի հաղորդմամբ ժամը 22:30-ի սահմաններում ոստիկանության Շիրակի մարզային վարչությունը ազանգ է ստացվել, որ Գյումրի քաղաքի տներից մեկում կնոջ դիկա։ Ոստիկաններն ու քնիչները նշված տանընջասենյակում հայտնաբերել են նույն հասցեի բնակչուհի 71-ամյա Եղսաբեթ Զաքարյանի դին։ Դատաբժիշկը տեղում զննելով դին հայտնել է, որ դին հայտնաբերվել է գոտին պարանոցից փաթաթված, արտաքին զնությամբ գլխի հատվածում հայտնաբերվել են 12 հատ կտրած ծակած վերքեր, ձախ նախաբազկի կտրած վերք, ձախ ակնակապիճի հեմատոմա, աջ վերին կոպի և ակնակապիճի մնացվածքներ։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ սպանության հատկանիշներով։ Կայքի հաղորդմամբ արդեն լուսաբացին Շիրակի մարզի ոստիկաններն ու քննիչները տակետկերով նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով հայտնաբերել ու ոստիկանության բաժին են բերման ենթարկել նույն հասցեի բնակիչ 50-ամյա Վանիկ Զաքարյանին, ով սպանվածի տղան է։ Քնչական կոմիտեում կատարվում են անհրաժեշտ քնչական եւ դատավարական այլ գործողություններ լրագրողի կողմից խոշոր չափերով շորթում կատարելու դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Այսպես, նախնական տվյալներով հունիսի 18-ին հայկական ժամ խմբագրության լրագրողը այցելել է ճանապարհային ոստիկանություն ծառայության ՉՊՑ առաջին սպայական գումարտակի հրամանատարի տեղակալ աշխատասենյակ և ներկայանալով որպես լրագրող հայտնել է, որ տեղեկություններ ունի իբրև վերջինիս կողմից ձեռնարկադիրական գործունեությամբ զբաղվելու և այդ առնչությամբ շուրջ 41 միլիոն դրամի չափով չվճարված հարկային պարտավորություններ ունենալու վերաբերյալ։ Լրագրողը գումարտակի հրամանատարի տեղակալին հայտնել է նաև, որ պատրաստվում է այդ վարկաբեկիչ տեղեկությունը հրապարակել 4 լրատվամիջոցներով, և այն չհրապարակելու համար վերջինից պահանջել է խոշոր չափերի 800 000 դրամ գումար, ակնարկելով, որ պահանջված գումարի չափը հնարավոր է նվազեցնել։ Հունիսի 19-ի ժամը 16:30-ի սահմաններում հայկական ժամխմբագրության լրագրողը, այցելելով գումարտակի հրամանատարի տեղակալի աշխատասենյակ, նախկինում ներկայացրած սպառնալիքով պահանջել և շորթմամբ ստացել է 400 000 դրամ գումար, որից անմիջապես հետո ոստիկանության ծառայողների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում նույն աշխատասենյակում բռնվել է։ Դեպքի վայրի զնությամբ լրագրողի պայուսակում հայտնաբերվել է գումարտակի հրամանատարի տեղակալից ստացած 400 000 դրամ գումարը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ շորթման հատկանիշներով։ Լրագրողը ձերբակալվել է սպայական գումարտակի հրամանատարի տեղակալից խոշոր չափերի շորթում կատարելու կասկածանքով։ Նախաքննությունը շարունակվում է։ Հայաստանի ազգային ժողովը 5-7 ընդունեց 2018 թվականի պետբյուջեի կատարողականը։ Հաստատխտի ընդունմանը կողմ քվեարկեց 94-17 պատգամավոր։ Կատարողականի մեջ նշվում է, որ պետբյուջեի կանխատեսման համաձայն 2018 թվականին տնտեսական աճը պետք է կազմեր 4.5%, սակայն տարվա արդյունքում աճը գրանցվել է 5.2%-ի սահմանում, ինչը հիմնականում պայմանավորված է ծառայությունների ոլորտում արձանագրված աճով։ Հարկերից և տուրքերից ստացված պետբյուջեի եկամուտը կազմել է 1.2 տրիլիոն դրամ, ընդհանուր եկամուտը 1.3 տրիլիոն դրամ, իսկ կատարողականը 98.3%։ Միաժամանակ պետբյուջեն մուտք է արվել 165 միլիարդ դրամով ավելի, քան 2017 թվականին։ Եկամուտների կառուցվածքում հիմնական մասը կազմում են հարկային մուտքերը 94%, իսկ հարկային եկամուտներից ամենամեծ մասնաբաժինն ունի ԱԱՀ-ն՝ մոտ 32% և ֆիզիկական անձանց եկամտային հարկը՝ մոտ 26%։ Սևանալճի համար այս պահին հիմնական սպառնալիքը ջրի աղտոտումն է օրգանական նյութերով և կենսածին տարրերով, ինչի հետևանքով նախորդ տարի ծաղկում տեղի ունեցավ։ Մամուլի ասուլիսում ասած գիտությունների ազգային ակադեմիայի հիդրոէկոլոգիայի և իխտեոլոգիայի ինստիտուտի տնորեն կենսաբանական գիտությունների դոկտոր Էվելինա Ղուկասյանը։ Նրա խոսքով այս ամառ հուլիս-օգոստոսին սպասվում է լճի կրկնակի ծաղկում, թեև ոչ այն ծավալներով, ինչպես նախորդ տարի էր։ Ծաղկումը պայմանավորված է օրգանական նյութերի ավելցուկի կուտակմամբ և վտանգ է ներկայացնում խեցգետինների շրջանում սնկային հիվանդությունների տարածման տեսանկյունից, ասաց Ղուկասյանը։ Այսօր ազգային ժողովում 2018 թվականի բյուջեի կատարողականի քննարկումների ժամանակ իր եզրափակիչ ելույթում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսել է դատաիրավական համակարգի բարեփոխումների մասին։
Ես ուզում եմ ձեզ ցույց տալ մի օրինակ, որի համար կառավարությունը թերևս ամենաշատն է քննադատվել վերջին շրջանում դատաիրավական համակարգի բարեփոխումներն են, ասաց վարչապետը կոչ անելով չշտապել և ափալ-թափալ գործողություններ չանել, որովհետև խոսում է այն մասին, թե ինչ էր մտածում կառավարությունը, որ չեր անում այդ դատաիրավական համակարգի փոփոխությունը։ Հիմա թերևս ժամանակն է այդ մասին խոսել ավելի բաց և ավելի անկեղծ։ Այն, որ Հայաստանում դատաիրավական համակարգը պետք է խորքային, արմատական, ռադիկալ փոփոխությունների ենթարկվի, նորություն չէ, մենք սա գիտենք շատ երկար տարիներ, բայց ինձ համար միանշանակ է եղել, որ Հայաստանի Հանրապետությունում իրապես անկախ դատական համակարգ չենք կարող ունենալ, հիմա ասելու եմ շատերի համար տհաճ բան, առանց դատավորների աշխատավարձը 5-6 անգամ բարձրացնելու, նշեց վարչապետը։